Ինչի ենք մենք մարդկանց 79%-ին ասում, որ դուք մտեք հայտարարագիրը լրացրեք այն դեպքում, երբ որ ինքնաշխատ ձևով այդ հայտարարագիրը լրացված է։ Մենք եկանք այսպիսի լուծման, որ եթե 79%-ը այս իրադրությունն է, այսինքն մենք 21%-ի դեպքում ունենք այստեղից շեղվող ինչ որ մի իրականություն, ուրեմն եկեք ինքնաշխատ լրացնենք հայտարարագիրը այն 61%-ի դեպքում առանց որևէ լրացուցիչ գործառույթի, բայց ասենք, եթե դուք ունեք սոցիալական կրեդիտ, դուք պետք է մտնեք եւ էլեկտրոնային ստորագրությամբ հաստատեք այդ հայտարարագիրը։ Երկրորդ խմբի դեպքում, ովքեր ունեն վարկեր փոխառություններ, մենք իրանց ասում ենք, եկեք դուք հնարավորություն տվեք, որպեսզի այդ արդեն իսկ հայտնի տվյալը նույնպես ինքնաշխատ ձևով գեներացվի, որպեսզի դուք լրացուցիչ այդ տվյալները լրացնելու անհրաժեշտություն չունենաք, այսինքն սրանով 79%-ի խնդիրը լուծում ենք, բայց այդ դեպքում էլ սոցիալական կրեդիտը ստանալու համար էլի պետքա լրացուցիչ հաստատում ստանալ։ 21%-ի դեպքում ասում ենք հետևյալը, մենք ինքնաշխատ լրացնում ենք եւ բոլորի դեպքում։ Դուք գիտեք, ինչ տվյալ արդեն չկա այնտեղ, որը հայտարարագրման ենթակա է։ Եթե դուք ունեք հայտարարագրման ենթակա տվյալ, մտեք լրացրեք։ Եթե դուք համարում եք չունեք հայտարարագրման ենթակա տվյալ, ուրեմն այդ հայտարարագիրը արդեն կա եւ այդ հայտարարագիրը ստեղծելու է ձեր եկամուտների պատմություն, այսինքն դա համարվելու է հաստատված հայտարարագիր, որը հետագայում ձեր հարաբերություններում արդեն որպես բազային տվյալ օգտագործվելու է եւ չի լինելու լեգիտիմություն, որ ես գիտեք ինչ հայտարարագիրը չեմ լրացրել եւ ես պատահական փողոցից գտել էի $4 միլիոն եւ մոռացել էի $4 միլիոն հայտարարագրել։ Բայց էլի է շատ կարևոր է արձանագրել, սրանով մենք քաղաքացուն չենք ազատում հայտարարագիր լրացնելու պարտավորությունից, որովհետև օրինակ եթե քաղաքացին ունի հարկման ենթակա եկամուտներ, ինքը չհայտարարագրեց, միտեղ դա դուրս է գալու, հետո հետահայաց, այդ ամբողջ հարկային պատմությունը գեներացվելու է եւ արդեն այս վարչական պատասխանատվությունը հանում ենք, բայց եթե որևէ X պահի ի հայտ եկավ, որ մարդը պետք է տվյալ լրացնել եւ չի լրացրել, այդ դեպքում արդեն հարաբերությունների կարգավորման բոլորովին ուրիշ տրամաբանություն է գործելու